Августованом и Евьер Грибовым кипсе. Анбажанели Луис, мясникан сушб ерортутюн, е мяствацутюн арарич Луиси, халацич хавари, халацили куц мехкери евангидутян хавара, ев лусаврир миткес агутелу кес айшу, хачуйков, ев станалу кес аниц им хандрацнелем. Եվ որ միրքո առածներին և գինց բազմանեղց։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայրը մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, Եկես ցե արքայություն քո, Եղեցին կամք քո, որպես երկինս հավերքրի, Սաց մեր հանապազորդ ուր մեզ այսօր, Եվ թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողնք մեր սպարտապանած, Եվ մի տանի դեզ մեզի փորձություն, այլ փրկի ազգությունից, Հայր երկնավոր, աստված ճշմարիտ, որ առաքեցիր քո սիրելի որդուն մոլորված ոչխարիս փնտրելու համար, մեղա երկնքի ու քո առաջ, ընդունիր ինձ ինչպես անառակ որդուն և հակցրու ինձ առաջին պատմությանը, որից մեր կացա մեղքով, և ողոր միր քո առածներին, և ինձ բազմամեղից։ Ուր կենդանի Քրիստոս, քո սիրո հուրը, որ կցեցիր երկրի վրա, բորբոքիր իմ մեջ, որպեսի այրի իմ հոգու աղտերը, և սրբի մտքի խիղճը, մաքրիր իմ մարմնի մեղքերը, և վարիր քո գիտության լույսն իմ սրտում, և ողորմեիր քո առածներին, և ինձ ասմա մեղիս. Մոլորյալներին դարձի բերու, ետ դարձրու ինձ իմ չար սովորություններից պարի սովորության, և բևերիր իմ հոգում մահվան սոսկալի օրը, և գեհենի երկյողը, և արխայության սերը, որպեսի զղջամ մեղքերիս համար, և գործեմ արդարություն, և ողոր միր քո արարածներին, և ինձ, ասմա մեղիս,
Ամենախնամտեր, խոսուր երկյուղը պահապան դիրաչքերիս, այլևս անպատկար չնայելու, ականջներիս, չախորժելու լսել չար խոսքեր, բերանիս սուտ չխոսելու, սրտիս չարը չխորելու, ձերքերիս անիրավություն չգործելու և ոտքերիս անորենության ճանապարհով չգնալու, այլ ուղիր սրանց ընթացքը միշտ լինելու ըստ քո պատվիրանների և որ միր քո արածներին ու ինձ ազմամեղիս։ Գաղտնիք ներքն, մեղակ ես կամա և ակամա, գիտությամբ և անգիտությամբ, թողություն շնորհիր մեղավորիս, անձի սուր բավազանի ծնունդից մինչև այսօր մեղանչել եմ աստվածության տարաճ, իմ զգայարաններով և մարդկանց բոլոր հավատարիմներով, և որ մի հարազներին և ինձ բազմամեղիս։ Նամ ուղարարածնի, պահիր ուղարածնի,
խաչի նշանով իմ հոգին և մարմինը մեղքերի պատրանքներից, դևերի փորձություններից, անիրավ մարդկանցից և հոգու մարմնի բոլոր վտանգներից և ողորմի խարացներին երկրից բազմ։ Ամենավողորմ Տեր, ողորմիր քեզ հավատացողներին, յուրայիններին ու օտարներին, ծանոթներին ու անծանոթներին, կենդանիներին ու մեռյալներին, թողություն շնորհիր նաև իմ թշնամիներին ու ատողներին իմ դեմ գործած հանցանքների համար և ետ դարձրու նրանց չարիքից, որ պահում են իմ դեմ, որպեսզի նրանք էլ արժանի լինեն քո ողորմությանը և ողորմիր քո արարածներին և ինձ բազմանդեղիս։